Այսօր ժամը 14-ի դրությամբ արդեն ամփոփված էին տեղամասային ընտրական հանձնաժողովներից ստացված տվյալները։ Նախագահական ընտրությունների ընտրացուցակներում ճշտված տվյալներով ընդգրկված էր 104,348 մարդ, քվեարկությանը մասնակցել է 76,728 ընտրող։ Ըստ ընտրական օրենսդրության, ընտրված թեկնածուն պիտի ստանա կողմ ձայների 50%-ից ավելին։ Քվեարկված թեկնածուններից ոչ մեկը այս շեմը չանցավ։ Ոչ մեկը թեկնածուներից չի հաղթահարել բոլոր թեկնածուներին կոմ քվեարկված ձայների 50% պլյուս 1 ձայնը, ինչը նշանակում է, որ Արցախի Հանրապետությունում պետք է անցկացվեն նախագահի ընտրությունների երկրորդ փուլ, փուլի աշխատանքներ։ Համաձայն ընտրական օրենսդրության, երկրորդ փուլը տեղի է ունենում 14 օր հետո ընտրությունների քվեարկության օրվանից, այսինքն այս դեպքում ապրիլի 14-ին։ Երկրորդ փուլում ընտրություններին կմասնակցեն Արայիկ Հարությունյանը և Մասի Իսմայելյանը, 36,076 ձայն ստացել Արայիկ Հարությունյանը և 19,360 ձայն Մասի Իսմայելյանը։ Խորհրդարանական ընտրությունների արդյունքում մենք ազգային ժողովում փոփոխված քաղաքական պատկեր կունենանք։ Ըստ նախնական տվյալների, 5 քաղաքական թիմ է անցնում ազգային ժողով։ Ազատ Հայրենի ԽՄԴ կուսակցությունների դաշինքը 16 մանդատ, Միասնական Հայրենիքը 9, Արցախի Արդարություն և Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցությունները 3 հական մանդատներ և Արցախի Ժողովրդավարական Կուսակցությունը 2 մանդատ։ Ազգային ժողովի ընտրությունների մասնակիցների ցուցակում ընդգրկված էր 104,350 ընտրող, քվեարկել է 76,712 մարդ։